Գալով Սփյուռքի հետ երկխոսությանը, Սփյուռքի հետ մեր հարաբերությունների եւ վստահության վերականգնման թեմային, պիտի ասեմ, որ սա կենսականորեն կարևոր օրակարգ է Հայաստանի համար, ես համոզում ունեմ, որ առանց Սփյուռքի հետ հարաբերությունների վերբեռնման մենք ի վիճակի չենք լինելու հաղթահարել Հայաստանի առջև ծառացած ներքին եւ արտաքին մարտահրավերները բոլոր ուղղություններով տեխնոլոգիական, տնտեսական, ագրարային, արդյունաբերական, ռազմարդյունաբերական, բայց ես հեռու եմ այն մտքից, որ մենք շարունակենք ուղղակի այսպես պաթոսային եւ ուղղակի ելույթների, բարձրաձայնումների մակարդակում թողնել այս հարցը։ Ես կարծում եմ առաջիկայում մենք պիտի ձեռնամուխ լինենք օրենսդրական փոփոխությունների, հիմնարար այնպիսի փոփոխությունների, որոնք այն սահմանափակումները, որոնք ներդրված են այնտեղ, Սփյուռքի մեր հայրենակիցների մասնակցությունը մեր երկրի հանրային եւ պետական ծառայության մեջ նվազեցնող, սահմանափակող, դրանք պիտի վերացվեն եւ մենք պիտի քաղաք առ քաղաք, համայնք առ համայնք պիտի գույքագրենք մեր կարող շրջանակներին, փորձ, գիտելիք, հմտություն, ձիրքեր կառավարման ունեցող մեր հայրենակիցներին պիտի խնդրենք, որպեսզի գան եւ մասնակցեն մեր պետական շինարարությանը։ Ժամանակին ասում էին Ադրբեջանը ունի նավթ եւ գազ, Հայաստանը ունի Սփյուռք։ Մենք այդ ժամանակ նույնիսկ չէինք պատկերացնում, թե որքան ենք մենք նսեմացնում դրանով Սփյուռքի կարևորությունն ու նշանակությունը։ Մենք պիտի իսկապես այսօր կարողանանք բոլորովին նոր լույսի ներքո գնահատել Սփյուռքի կարևորությունը, որովհետև մեր նավթը եւ գազը մեր միտքն է, առաջադեմ միտքը, որը ժամանակակից եւ արդիականացված աշխարհում շատ ավելի ռազմավարական հումք է, քան նավթը եւ գազը։ Պարզապես պետք է կարողանալ տնօրինել այդ հումքը եւ որի կարիքը Հայաստանում այսօր մենք չափազանց շատ ունենք։ Մարդկային միտքը շարունակում է Հայաստանում մնալ չգնահատված, մարդկային արժեքները, ստեղծագործական կարողությունները մնում են չգնահատված, չպահանջված եւ անազատ։ Եվ կարծում եմ, որ ստեղծագործական միջավայրի պոտենցիալի լիարժեք դրսևորման համար անհրաժեշտ է, որպեսզի երկրում պահանջված լինեն մարդկային մտավոր հատկանիշները, բարոյական հատկանիշները, ստեղծելու, արարելու հատկանիշները եւ այստեղ չափազանց կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք համախոհ լինել մեր երկրի արդիականացման, մեր երկրի կարողությունները մեկտեղելու հարցերի շուրջ, որպեսզի համահայկական հսկայական պոտենցիալը մենք կարողանանք իսպաս բերել եւ ծառայեցնել Հայաստանի տնտեսական, քաղաքական, մշակութային ահռելի այն կարիքներին,
որոնք ծառացել են մեր երկրի առաջ։ Այդ պոտենցիալը Հայաստանի համար պետք է լիներ մասնագիտական, արժեքային, տեխնոլոգիական լիցքավորման և սնուցման աղբյուր։ Սակայն այդ աղբյուրը շատ օբյեկտիվորեն ցամաքել է։ Ցամաքել է Հայաստանի նախորդ իշխանությունների քաղաքականության հետևանքով։ Ցամաքել է նաև Սփյուռքում իրավիճակի լճացածության պատճառով։ Եվ այս ամենը արդեն հասել է մի աստիճանի, որ Հայաստանի համար մարտահրավերներին դիմագրավելու անփոխարինելի միջոց դառնալու կոչված Հայաստան-Սփյուռք կապը իր ներկայիս բովանդակությամբ արդեն սկսում է հայության համար մարտահրավերների շարքը համալրել։ Հասկանալու համար, թե ինչ ներուժ ունի Սփյուռքը, ինչ պոտենցիալ է պարփակված նրանում, մենք պիտի սկսենք Սփյուռքի բոլոր համայնքների, Ռուսաստանի, եվրոպական երկրների, Միացյալ Նահանգների, բոլոր համայնքների կարողությունների գույքագրմամբ և Սփյուռքի յուրաքանչյուր համայնքի գիտական, կրթական, սոցիալական, տնտեսական և մշակութային կարողությունների վերհանմամբ, ինչպես նաև այդ համայնքների կարիքների և խնդիրների դուրս բերմամբ։ Բայց չափազանց կարևոր եմ համարում, որպեսզի մենք փոխենք Հայաստանի և Սփյուռքի հարաբերությունների պարադիգմը։ Ժամանակն է, որ Հայաստանը որպես պետություն և պետականություն սկսի Սփյուռքի հետ հարաբերվել առաջարկողի կարգավիճակով։ Մենք պետք է Սփյուռքին ներկայացնենք Հայաստանը իր ողջ հմայքով, ոչ միայն խնդիրներով ու մարտահրավերներով։ Պիտի հանդես գանք առաջին հերթին մեր երկրի կարողություններով և հնարավորություններով։ Հայաստանի համար Սփյուռքը պետք է դառնա համազգային նպատակների կենսագործման համար անհրաժեշտ կրթական, գիտական և իմացական մեծագույն ներուժ պարունակող Հայաստանի կարևոր մաս։ Եվ Սփյուռքի հետ հարաբերություններում նրան պետք է առաջարկել դառնալ Հայաստանի իրավահավասար գործընկեր և դաշնակից, հայրենադարձության և աշխարհասփյուռ մեր ազգակիցներին Հայաստանի կյանքին մասնակից դարձնելու նպատակադրումների համատեքստում։ Սփյուռքի առատաձեռն բարեգործությունների ու նվիրատվությունների ժամանակները պետք է թողնել անցյալում։ Հայաստանը պետք է դառնա Ռուսաստանում, եվրոպական երկրներում, Մերձավոր Արևելքում, Միացյալ Նահանգներում մեր ազգակից նոր սերնդի համար գիտելիքի և պրոֆեսիոնալ հմտությունների իրացման շոգեքարշը։ Սփյուռքի մեկ այլ հատվածի համար հայրենիքը պետք է դառնա ներդրումների գործարարության համար հուսալի գործընկեր։ Մենք ամեն կերպ պետք է խրախուսենք Հայաստանում աշխատատեղեր, նոր արդյունք ստեղծող Սփյուռքի ներդրումները, ստեղծելով այնպիսի տնտեսական միջավայր, որում այդ ներդրումները կկատարվեն ոչ թե հայրենասիրությունից դրդված, այլ տնտեսական արդյունավետությունից։ Ինչպես հայրենադարձության, այնպես էլ ներդրումների ներգրավման համար մենք պետք է կարողանանք ճիշտ թիրախավորում իրականացնել Սփյուռքի մեր բոլոր գաղթօջախներում։ Սփյուռքի ներուժի հստակ գնահատման դեպքում մենք ունակ կլինենք սահմանել համագործակցության հնարավորություններն ու ուղղությունները, դնել չափելի նպատակներ, ըստ այդմ սահմանել այն ծախսերը, որոնք անհրաժեշտ են այդ նպատակներին հասնելու համար։ Սփյուռքը պետք է վստահ լինի, որ իր ձայնը լսելի է լինելու հայրենիքում, Սփյուռքը պետք է համոզված լինի, որ ոչ միայն ինքն է նպաստ բերում հայրենիքին, այլև այսուհետ և միշտ Հայաստանը պատրաստ է աջակցել Սփյուռքին։ Այս
փոխգործակցության եւ փոխշահավետության ազդակը մենք պետք է կարողանանք հասցնել Սփյուռքի բոլոր գաղթօջախներին եւ հատվածներին։ Ժամանակն է, որ Հայաստանը հանդես գա որպես Սփյուռքի, սփյուռքահայերի շահերի պաշտպան եւ նեցուկ։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք շոշափելի արդյունքներ ապահովել ինչպես հայրենադարձության, այնպես էլ ներդրումների իրականացման նպատակադրումներում։